Բարև ժողովուրդ ջան, այսօր մենք խաղում ենք Minecraft։ Ու մենք եկել ենք Արջի որսի, սպիտակ արջի որսի, ու մենք չունենք թույլատվություն, 1 միլիոն դրամով թույլատվություն ենք հա, վերցրել, որովհետև ընդամենը այս անտառում ընդամենը 10 արջ կա, ընդամենը 10 հատ սպիտակ արջ։ Ու մենք երեկ ենք եկել, բայց արջ չենք գտել, ծառ ենք հավաքել, այսքան ծառ ենք ընդամենը հավաքել, ու մի հատ փոքր տուն ենք սարքել, որ գոնե մնանք, էս է եղևն ենք, մի հատ փոքր բերե դրստը։ Էսի Ջեյկոնը իմ շունն է, Էս է Բոբինը, որ կարողանան մեզ օգնել։ Դե ժողովուրդ ջան, ինչ ասեմ, եկեք քնենք, առավոտյան կհանդիպենք։ Մե քնեցին։ Այ, էլ։ Դե Արջի որսի ենք գնում։ Մտնա էլի։ Առավոտյան։ Լուսամուտից մի հատ պատուհաններից նայենք, տնենք որ զոմբի չկա, որտեվ երեկ մեզ արդեն գզել էին զոմբիները։ Հեսա մսերը ինչպես տեսնում եք։ Զգույշ, անասունների ձենը գալիս։ Հենա մի հատ։ Անեն թե ուրախ-ուրախ վրես են։ Հեսա կրիպեր, կրիպեր։ Կրիպ ջան։ Ժողովուրդ ջան, Կրիպերը կրիպեր։ ջամփաց։ Այո, կրիպեր։ Հիմա մենք դուրս գանք էլի դուրսը ստուգենք, բայց արդեն թերով։ Այս մասում էս մեր բանն է, քարտեզն է, էսի։ Էս ինչի է նման, Արմեն, էս ֆաշիստական դրոշը, չի։ Հա։ Էս Արա, արա զոմբի։ Արմեն, արա, ոսկի խնդրում եմ, կներես։ Տանենք դոբերմաններին, արդեն այդ մենք Հա, դե արջերին պետք է։ գտնենք, всё։ Մի Արի սա ցնկս կապի, բայց էլի սրանք դեբիլավարի եթում կորում են։ Հա։ Դոբերման չի կայնի։ Իսկ հիմա կանգնի։ Որ ճամփով կարելի է այդ հալ։ Վարա, արա, խփում է, քաշում է, ասենք, արի նստը սրա։ Այ, այ, Դոբերման։ Ջեկո։ Արա, եղ Ջեկո։ սպանեց, Բոբին սպանեց։ Բոբին սպանեց։ Լավ, ոչինչ, ախպեր։ Մեզ շուն Արի պետք շունչ չի։ կտանենք, էլի սրան Չեն կարող սպանեմ սրան։ Հա, մենակ գայլերն են։ Չեն մի սպանի, արա մեղ կա, թող Կանի թող միշտ մնա տումը։ Ժողովուրդ, ասենք շները ահավոր դեբիլ են, լուրջ եմ ասում, նայ։ Նայ, ընկերս էլ գնացել խփում է։ Այ ճիշտ է գայլն է, գայլ պահենք։ Բայց դե Գայլն ընդհանրապես հարձակվում է մարդու վրա։ դե Նրանց վախում է մեկ որ լավ արին։ Ասենք թե քել գնանք այս կողմով, այս կողմով, ես որ գալիս եմ այստեղ։ Այսպես գնում եմ։ Ասենք թե այս կողմերքը, այս անտառում ընդամենը 10 հատ արջ կա։ Բայց դրանք հեռու են, ինձ թվում է։ Դե ամբողջ անտառում էս անտառը Բայց մեծ մենք է։ կարանք ռիսկի բան անենք, արջերը դե վախենան ռիսկի բան։ Ասենք գոռանք, իրանք կփախնեն։ Ու մենք նետով ունենք, նետով Հեռուից կսպանենք։ կկրակենք։ Արմեն, քել տուն գնանք։ Գայլեր են, արա։ Զգուշ մնա։ Բայց բան չեն անում։ Դե բան չեն անում, բայց քել տուն գնանք էլի մի հատ։ Արա ուրիշ ճամփով, այնտեղ բան չկար, ես մի քիչ առաջացա։ Հա։ Դե հեսա մեր տունը, նայեք։ Արի տուն։ Ես կապույտները քո օգնականն են, չէ՞։ Հա։ Հիշում ես ժողովուրդ այդ կապույտ բանին։ Քելը ասենք թե այս մի կողքով ոսկե Էս ինչ խնձոր փեդ է։ Հա, չորացած է, հա։ Չորացած փեդ է, Արմեն, օգնենք։ Եկավ աղբը, շատ այստեղ են եղել։ Եվ որ դուք էլ այսպես ճամփին սենց փեդ եք տենում, նո սովորական այսպես ծառ ա եղել ու չորացա ընկել է։ Արի դե։ Էլի արա էս։ Էս լույս են տալի այսքան ժամանակ սրանք, թե չէ։ Ինչ է։ Չգիտեմ, Չեմ արի լավ հասկանում։ արագ։ Էս կողմով կարելի է գնալ։ Արջ պետք է գտնենք։ Ուզենք ճանկեր, հետքեր որ տենանք, ուրեմն արջ կա, էլի։ Հիմա այս մի ճամփով եկեք գնանք։ Այ, Հա, լավ, ոչինչ, մեկը կյանք չտարեց։ Գևորգ ջան, ճանկեր ենք գտնում, Ճանկեր չէ, ոնց որ ոտքի հետ ոնց որ հրեշ անցած է, Գիգանտ ա, չէ՞։ Բայց չկա էլ, մենակ էդ ա։ Լարի էս կողմով։ Էս Ըտե կողմը։ Էջի մեզի էդ տենց բան։ Էլի չորացած ծառ ա ընկած ստեղ։ Այն արա սխալ կողմը էր։ Արի իմ մոտով, Արմեն։ Լարի, դու մեզ պետք է օգնես։ Հա, կօգնեմ։ Որտեղ ենք գնում։ Դու ուղղակի իմ հետևից արի։ Լավ, կգամ։ Բայց այս ծառերը ինձ թվում ա չորացած չեն, այդ արջերի հետքերն են ինչ որ։ Է, դե ինչ արջ, Արմեն ջան, սովորական այսպես ծառ ա եղել, չորացել է։ Հե։ Գևորգ ջան, ուղղակի մի հատ Ստեղ նայեք, ասում եմ, սրանք չորացած ծառեր են, ձեր մոտ էլ հանդիպում ա, սրանք սպիտակ ծառեր չեն, երբեք չեք տենա, Ես որ ընդ այդ էլի ծառը էի աճում է։ գտե, արի։ Որտեղ։ Էս կողմը։ Թե էդի ուրիշ ա։ Հալա դե ծառերն էլի գետնին գցած ինչ հոգևորվել Ինձ են։ չի թվում։ Արմեն ջան, արա դե սովորական ծառեր են չորացած ընկեր, ինչ պետք ա լինի։ Էն ինչ ա։ Ինչը ինչ ա։ Էն ինչ ա։ Ոնց թե ինչ ա։ Դες ոնց գամ մոտդ։ Արի հլա։ Մի վայրկյան։ Ինչ ա տեսել։ Տուն ա ինչ որ։ Տուն։ Լքված տուն ա երևում։ Խրճիթ ա։ Որ մասում ա, չեմ տենում։ Հեսա։ Ուրա։ Վար, այս ինչքան զոմբի։ Որտեղ ա։ Հես է։ Արի օգնի։ Գտնեմ ես։ Ինչ ա տենում եմ քեզ։ Նետով կրակում են արա։ Գալ դավայ կեր դրան լավն է։ Արի։ Աբրիկոս։ Արա, բայց էս ինչ ա։ Մտնենք։ Լավ։ Սաղ էլ արա պատահանները։ Ինչ։ Լենյան։ Բա Հորս արի։ Աշխարհի Հազար վեշեր։ Աշխարհի ամենաուժեղ վեշերը։ Բայց ո՞վ ա այստեղ եղել։ Հələ վերցրա քո համար բաները։ Հորս արավ 14 ուռոնանոց թուր։ Ոնց թե տենց բան էլ կա։ Էն էլ նեզերիտից, նեզերիտից ժողովուրդ ջան, եթե գիտեք ոնց են սարքում, գրեք էլի։ Հələ մի րոպե, եկեք վերցնենք ու փորձարկենք, էս ինչ է։ Մի հատիկ թուր էլ այսպես կպահեմ։ Ժողովուրդ, ասենց բան։ Մութը, մութը, մութը։ Արի Փակի, ներս դուռը փակի։ փակի։ Հələ մի րոպե։ Եկեք թափնենք էս։ Ու այս տունը շատ հին է, ամեն վայրկյան կարա փլվի։ Հիմա այսպես թափնենք։ Հələ հզորությունը ժողովուրդ։ Վայ արա։ Ժողովուրդ, ուղղակի էս ինչ էր։ Ես չգիտեի, որ այսպես բան կա, ասենք։ Բլում Էս տունը կարող է բլի մեր բախտի։ Չէ, հա, ինչ բլել, այսքան տարի որ ստեղ ձգելը դժվար էլ բլի։ Այ, ես ինչ Էս եղա, ինչ է։ վայ մամ, Վախ, գլուխս, արա գլուխս, ախ, Այ արա։ ինչ ա կատարվում ժողովուրդ, էս ինչ ա Այ։ Օր, էս ինչ ա կատարվում, արա։ Վայ մամա ջան, էս ինչ եղավ, ախ, րոպե։ Դուռը որ կարա գոնե կպախկվեինք։ Արա։ Այ հորս, արև հələ մտինես։ Ինչ Չնայած էս արա։ ինչն է, արա արծաթներից վրա պետք է բլեր։ Խիասի արա դու է։ Ադի, ախ, բայց թևս ջարդել եմ արդեն։ Էլ ոչ մի բան անել։ Ժողովուրդ, գոլեմ էր հայտնվել, մոռացել է վիդեոն։ Գոլ, Ժողովուրդ, ահա որ մեծ գիգանտ գոլեմ էր հայտնվել, մոռացավ վիդեոն միացնեմ Արձոնի էջում կմտնեք կտենաք։ Չգիտեմ ուղղակի։ Հիմա եկեք, էս ինչ ա կատարվում ժողովուրդ մեր հետ։ Արագ, փախանք։ Տունը բլվեց։ Ուր ա են մեր տունը, մեր տունը։ Այդ հետքերով արի այդտենք։ Չեմ գտնում ես հետքերը։ Տեսար որ ասում է էդի մի բան կա։ Էդի գուշակ մանուշակ տատին ես կանգնենք, ես տեսել եմ։ Պետքա շուտ հասնենք տուն, ժողովուրդ, հիմա գիշեր է, ինչ ասած շուն շրանգյալ ասած կա։ Ժողովուրդ, ես սենց բան երբեք չէի պատկերացնի, որ գիգանտ գոլեմը կհարձակվի մեր վրա։ Արո քարտեզ չէինք եկալ է։ Ինչի մեր տունը բլվեց, ախպեր։ Չեմ հասկանում, էս ինչ ա կատարվում մեր հետ։ Արմեն, ուր։ Ճամփեն գիտես, որ գնում ես։ Պետք է մի հատ մեր տունը գտնենք։ Էս ինչ ա մեր վիճակը։ Ժողովուրդ, էս ինչ ա ուղղակի Գիգանտ գոլեմ, կատարվում։ ախպեր։ Արա, ինչ է, ինչ, մենք գոլեմ ենք սպանել, Եկեք դու ով ես, ստե արա, ինչ հմ, Ինչ, դուք ով եք։ Այ, Մարմեն ջան, Եա, Արա։ խելոք, դեդո։ Ուրա մեր տեղը։ Պետք է գտնենք։ Արի, արի փորձենք մի հատ այն խրճիթը գտնել։ Խի։ Խրճիթից այդ ճամփայով կգնանք։ Ինչ կենդանի ա, սենց բան չեմ տեսել։ Ախպես է։ Հա, բայց այդ գոն, Հա, չես այն էլ տեսել։ կապույտ Ես աչքեր է։ տեսել եմ։ Հա՞։ Չեմ տեսել։ Արա, ինչ ենք դրա աղվես քննարկում, այ մորտես։ Մեր հետ ինչ ա եղել, ու մենք աղվես ենք Ջուրը ոնց քննարկում։ առուշ չի Կրիպեր ա դառել։ հետևդ, Արմեն։ Ջուրը սառուշ չի դառել։ Կրիպեր ա, Արմեն։ Պաշտպանվի։ Ջո, ջուրը սառուշ չի դառել, բայց ահավոր սառն է, դուք չգիտեք ուղղակի։ Ժողովուրդ, հիմա մենք ինչ ենք անելու։ Հիմա պետք է Ինչ սենց պայքարելով անենք։ գտնենք մեր տունը։ Մի հատ օգնի, կապույտ բան։ Այ ժողովուրդ, մենք նոր տարուն, չգիտեմ, եթե տունը գտնենք, ես ձեզ շորցով կհայտնեմ։ Եթե չգտնենք, չգիտեմ։ Եթե այս վիդեոն դուք տեսնում եք, ուրեմն մենք տունը գտել ենք ու վիդեոն մոնտաժել ենք, գցել ենք, այսինքն տեղադրել ենք։ Մի խոսքով, ժողովուրդ, պետք է վերջացնենք վիդեոն, որովհետև էլ ուրիշ ձև հնարավոր չի։ Ոչ մի բան չենք կարող, չենք կարա անենք։ Հիմա մենք չգիտեմ ոնց։ Վերջացնում ենք վիդեոն։ Կրիպեր գմփած թքած։ Ասում ենք, չէ, որ մենք էլ Ժող էլ չենք կարող անելու անել։ բան չկա, համը մենք մինչև տունը գտնենք։ Բայց մենք կմոնտաժենք ու կգցենք այս վիդեոն, որտեղ բոմբա Եթե դուք ուղղակի այս վիդեոն տեսնում եք, ուրեմն մենք YouTube-ում ենք, այսինքն մենք տուն եկել ենք։ Ժողովուրդ ջան, այսօրվա համար Այսքանը։ այսքանն էր։ Կհանդիպենք Կհանդիպենք շուտով։ բոլորի, Ձեզ բարի նոր տարի, չգիտեմ, կհանդիպենք ինչ մինչև ասեմ նոր ձեզ։ տարին, թվում է վիդեո կտեղադրենք։ Ցտեսություն, ժողովուրդ ջան, էլ ուրիշ բան չեմ կարող ասում, ցտեսություն։